Ընտանիքի հետ միասին Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակություն հաստատած պրոդյուսեր Արմեն Պետրոսյանի «Մենչ իդուստրը» Էլինան իր նշանադրությունից հետո բավականին հայտնի է սոցիալական հարթակներում ու ակտիվորեն վարում է Instagram-յան էջը, որտեղ հետևորդների հետ կիսվում է իր առօրյայի մանրամասներով, անձնական ու գործնական նորություններով, նոր լուսանկարներով ու տեսանյութերով. Օրերս էլ Էլինան նշում էր ծննդյան 21-ամյակը և նոր հրապարակումների միջոցով ցույց էր տվել, թե ինչպես է սկսվել օրը իր համար։ Նախ կեսգիշերին նրան շքեղ ծաղկեփնջով շնորհավորել է նշանածը, ապա օրը նրանք որոշել են անցկացնել Լաս Վեգասում։ Կրկին նշանածի հետ միասին Էլինան ու սիրելին տարեդարձը նշել են Լաս Վեգասի գիշերային ակումբներից մեկում և այդ կադրերը նա պարբերաբար հրապարակում էր Instagram-յան իր էջի ստորի բաժնում։ Նշենք, որ իր վերջին հարցազրույցներից մեկի ժամանակ Արմեն Պետրոսյանը իթիվս այլ թեմաների խոսել էր նաև դստեր հասցեին հնչող քննադատությունների ու դրանց իր արձագանքի մասին։ Անդրադառնալով Ամերիկայի Միացյալ Նահանգներում իր ծավալած գործունեությանը մենչ է նշել էր. «Իմ կյանքում այնպիսի բաներ եմ լսել իմ մասին, որ ես դրանով եմ զբաղվում, որ պատկերացում չունեմ դրանց մասին. Ես ունեմ մի քանի տարբեր լեգալ բիզնեսներ այստեղ. Օրինակ լսել եմ, որ զբաղվում եմ պլանի եսի մինչով, որ մարդ եմ Մեքսիկայով բերում Ամերիկա. Դա փոքրիկ հայկական մտածելակերպ է, եթե մարդը մի փոքր իրեն լավ է զգում, պարտադիր պետք է զբաղվի ոչ լեգալ գործով. Դա բացարձակ այդպես չէ». «Ես 17 տարեկանում, երբ տղաներով գնացինք Մոսկվա, կավեն, պահեր էին լինում Ռուսաստանում, երբ փող չէինք ունենում. Մենչը նշել էր նաև, որ մտքեր ունի ստենդափ անելու, բայց միաժամանակ ասել էր, որ դա մեծ պատասխանատվություն է. Ես, որ հիմա պատկերացնում եմ, որ դա մոնոներկայացում է, ես մենակ եմ բեմի վրա, ինձ մոտ շատ կա այդ վախը, ես իրոք վախում էի դա անել»։ Պրոդյուսերը նաև խոսել էր ավագ դստեր Էլինայի հասցեին հնչող քննադատությունների մասին։ «Մի երկու տարի առաջ տեսա, որ երեխան լացում է ու մի բան է ցույց տալիս, որը ոչ մի ձև չի տեղավորվում նորմալ մարդու ուղեղի մեջ, որ երեխային 16-17 տարեկան կարող է գրել մի 45 տարեկան չբավարարված կին ու խոսի ատելությամբ, առանց ճանաչելու, առանց հասկանալու, որ կարող է վնասել»։ Կնոջ Քրիստինայի հետ հարաբերությունների մասին պատմելիս էլ մենչը նշել էր. «Երբ ամուսնացել ենք, Քրիստինան եղել է 17 տարեկան, ես 27 տարեկան եմ եղել. Դժվար էր, որ դու երեխայի էիր պահում, դեռ երեխա չունեցած. Իմ ծնողների ներկայությունը, մեծի ներկայությունը տանը բերեց նրան, որ անցավ ինչ-որ ժամանակ և մենք թե մտածելակերպով, թե մնացածով այդքան էլ չենք տարբերվում իրարից. Մի գուցե դա սեր էր առաջին հայացքից»։ Մայամի նոր հենց իջանք, մի հատ ավտո եկալ ենք, առանք, եսիմ չգիտեմ ույնը ճիշտ է թե չէ, հեսա ունեն էլ բերելա իմ համար սիրուն, մեր բասեինում լողանում եմ, խնդրեմ, հեսա մեր բասեինը, մեկ էլ եկան ջուր խմելու, խնդրեմ, տեսեք, հելեն։ Այ քանի հատը հերիք չի, մի կրվեք, մի կրվի, իէ հլը դրան նայ, սրանց նայ էլ է։ Ես հիմա ձեզ ուզում եմ ներկայացնել Ֆուլհաուսին նոր դերասաններից մեկին, որին նոր ենք վերցել Ֆուլհաուս, ես վստահ եմ, որ ամեն ինչ նրա մասնակցությամբ կլինի շատ լավ, խնդրեմ ծանոթացեք Սուլեյման։ Ֆուլհաուս շուտով։ Ֆուլհաուս շուտով։ Այսօր Ֆուլհաուսի 9-րդ եթերաշրջանի նկարահանման առաջին օրն է, հիմա գտնում ենք տաղավարում, տեսեք դեռ տաղավար ինչ մաքուր, սիրուն, իսկ 10-որից արդեն ամեն ինչ կլինի այլ կերպ։ Մի խոսքով մարտի 18-ից Ֆուլհաուսի 9-րդ եթերաշրջանը կլինի արդեն եթերում։ Հետաքրքիրա, սաղ աշխարհում դնում են գրողների, քաղաքական գործիչների արձաններ, հեղափոխականների արձաններ, Տոկիոյում դնում են ռոբոտի արձան։ Եսի 41-ից 45 թվական զոհված տրանսֆորմերը։ Այո, այո, 41 թվականին էս տրանսֆորմերը զոհվելա, դրա համար դրել են։
Հավերժ տրանսֆորմերի արձանն է։ Շատ հետաքրքիր է սա։ Ժողովուրդ, մի բանով ուզում եմ կիսվեմ ձեր հետ։ Ուզում եմ ասեմ, որ այս ճապոնացու կյանքն է կյանք չի։ Այդ էս ինչ կյանք, արա մոյս ջան, արա, հենց ապրելու ձև, արա, այսի հակնելու բանա, որ մենք հակնում ենք, հլա նասկիներ ես նայի, կոշիկներ ես նայի, արա, ես բանք էլ, արա, գնացինք է, Հատ երկար մտածեցի ինչ ավտո առնեմ, ես վերցրեցի։ Շատ լավնա, բայց չեմ կարում նստեմ մեջը էլ, մեջը չեմ տեսել։ Համա աստիճանը բերել է։ Նկարահանման պրոցես, նկարում ենք ֆուլ Երևան ծրագրի գլխագիրը, ահա եւ շպրոտը, ահա եւ մեսրոպը։ Ալը նվագում է Մարետա Միլիտոնյանը, պարում են Ջուլիետա Աբդալյանը եւ Հասմիկ Համբարձումյանը։ Ներկայացումը կոչվում է Տագնապ։ Ես մի բան եմ ուզում ասել ձեզ, 10 տարի առաջ Երևանում ես վերանորոգել եմ իմ բնակարանը։ Հիմնական փայտային, դռնային բոլոր գործերը եւ վերանորոգման որոշ գործերը արել են այս մարդիկ։ Ընտրեմ Վահանը, ուզում եմ անպայման ծանոթանաք, տեսնեք, որովհետեւ Բարև Վահան ջան, ինչպես ես, լավ ես, բարեկամ։ Քանի Վահանը մեզ չի լսում, մի երկու բան ասեմ Վահանի վերաբերյալ։ Շուրջ քանի տարի արդեն զբաղվում եք այդ գործով, ու լասա։ Ես 33 տարեկան եմ, 34 տարի։ 34 տարի Վահանը զբաղվում է վերանորոգման գործերով։ Ասեմ ավելին, վերանորոգմանը ավելացել են այս վերջի տարիներին նաև ինտերիեր դիզայնի, փայտային, դռների տեսականի, որը արտադրվում է հենց իրենց կողմից, իրենց գործարանում Հայաստանում, եւ մի ուրախալի լուր ուզում եմ հայտնել բոլոր այն մարդկանց, ովքեր ապրում են Ամերիկայի Միացյալ Նահանգներում, մասնավորապես Լոս Անջելեսում։ Վահանը որոշել է իր բիզնեսի մասնաճյուղը նաև բացել այստեղ, Լոս Անջելեսում, և արդեն սկսել է անել գործեր, ահա խնդրեմ այս տունը, որը որ հիմա դուք տեսնում եք, կիսակառույց, կիսականդաց, արդեն ամբողջովին դիզայն են արել իրենք և վերանորոգում են իրենք։ Եվ ես պարտադիր վերջանալուց հետո գալու եմ, վերջնական տեսքը նույնպես նկարեմ, վերջնական տեսքը նույնպես ցուցադրեմ, որպեսզի տեսնեք, թե ինչ հայկական հայաստանյան շունչ են փորձում մտցնել Լոս Անջելեսի շուկա եւ թելադրել նոր ворակ, նոր ճաշակ, ճիշտ եմ չէ՞ ասում։ Այո, նույն հիմնականում աշխատելու են contemporary, նորաոճ ոճի մեջ, բառերը օգտվում են։ Ուրեմն մեր կազմակերպությունն է